Մի հատ էլ նույն բանը կասեք, ինչ ասեցիք։ Ստեղից եք քշում։ Հա։ Հա, հենց ստեղից։ Էսի ձեր տեղն է։ Էսի էս մարդու տեղն է։ Ճիշտ է։ Հա։ Որտեղից է այդ տեղը ձերը։ Ոնց որտեղ։ Հա, որտեղից է այդ ձերը տեղը։ Ընկեր, ստե աշխատող եմ տարիներով։ Լավ ես անում։ Այսինքն այս տարածքը առած է։ Լավ ես անում։ Հա։ Լավ ես անում։ Հարց եմ տալի։ Այսինքն ինչ է։ Էսի հա, տարածքը ձերն է, սեփականությունն է։ Ընկեր ջան, դու կուրսի չես երևի։ Կուրսի եմ, լավ։ Տաքսի քշում։ Կապ չունի հիմա, նոր եմ քշում կամ ինադու եմ եկել, ստե կանգնել։ Հարց եմ տալի։ Ախպեր, Տարածքը ձերն է, սեփական է։ Տարածքի համար մենք ենք վիզ դրել։ Առաջ վերև ենք կայնում, հետո գնացել ենք Վիզ դնելը ո՞րն է, ախպեր։ Թուղթ թամաս ունեք, ինչ որ ինչ մի հատ օրենքով ինձ բացատրեք, այդ ինչ օրենք է։ Ինչ էլ կա։ Այտենց բան չկա։ Խոստել, գիտես, ջոքեր են պահում այտենց։ Ես նկարում եմ, որ մարդկանց հասանելի լինի ամեն ինչ։ Այսօրվա դրությամբ մեն այստեղ չկա, որ էսի իմն է, էսի ձերն է, էսի չգիտեմ։ Ստենց եմ աշխատում։ Լավ ես անում, նա կանգնի մի քիչ ներքև, լիքը մարդիկ էլ եկան, տեսան, կանգնած են, քշին գնա։ Էսի է տաքսու տեղը։ Տաքսու տեղը գծածը ստե է։ Ես էլ եմ այդտեղ կանգնած, ես տաքսի չի վրան, զնակ չկա վրան։ Ընկեր ջան, ամեն մարդ իր տեղը ունի։ Իր տեղը չունի, էս այդ թիվը չի, այդ 90-ականները դա անցավ, օպար ջան։ Չէ, 90 չի, էսի 25-ականներն է։ Մնացած հարցով, եթե ինչ, ես ստեղ եմ, կմոտիկանա կասեմ։ Ես որտե մոտիկանամ, հենց մի հանի ավտո։ Հենա գնա քաշի կանգնին դե։ Էս էլ էս ավտոն, էս տաքսին։ Նայեք։